Էդմոն Մարուկյանը հատուկ հանձնարարություններով դեսպան։ Էդմոն Մարուկյանը նշանակվել է հատուկ հանձնարարություններով դեսպան։ Վարչապետի որոշումը հրապարակված է Yegov KTM-ում։ Որոշմանը հետևեց Մարուկյանի Facebook-յան գրառումը, որում տեղեկացնում է նա. Վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ ներգրավվելու եմ Հայաստանի արտաքին քաղաքականության բնագավառում, ստանձնելով հատուկ հանձնարարություններով դեսպանի կարգավիճակը։ Մեր պետության և տարածաշրջանի համար ստեղծված այս բարդ ժամանակաշրջանում բարձր պատասխանատվությամբ շարունակելու եմ ծառայել Հայաստանի Հանրապետությանը և սպասարկել ազգային պետական շահերը։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը, գրել է Էդմոն Մարուկյանը իր Facebook-յան էջում։ Բաքուն հրապարակել է Հայաստանին ներկայացված 5 կետերը։ Բաքուն պատրաստ է բանակցությունների Երևանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու համար, պայմանով, որ Հայաստանն ընդունի 5 հիմնարար սկզբունքները, այս մասին ասված է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Առաջին կետ՝ ինքնիշխանության տարածքային ամբողջականության սահմանների անձեռնմխելիության և միմյանց քաղաքական անկախության փոխադարձ ճանաչում, երկրորդ կետ՝ պետությունների միմյանց նկատմամբ տարածքային պահանջների բացակայության և ապագայում նման պահանջներ չներկայացնելու իրավական պարտավորության փոխադարձ հաստատում, երրորդ կետ՝ զերծ մնալ միջպետական հարաբերություններում միմյանց անվտանգությանը սպառնացող միմյանց քաղաքական անկախության և տարածքային ամբողջականության դեմ սպառնալիքներ և ուշ կիրառելուց, ինչպես նաև ՄԱԿ-ի կանոնադրության նպատակներին անհամատեղելի այլ գործողություններից, չորրորդ կետ՝ սահմանազատում և սահմանագծում դիվանագիտական հարաբերությունների հաստատում, հինգերորդ կետ՝ տրանսպորտի և այլ հաղորդակցությունների բացում։ Հայաստանը տակտիկական քայլ է անում, իշխանությունը չի գնա Բաքվի հետ խաղաղության պայմանագրի ստորագրման։ Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարել է, թե Բաքուն Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ առաջարկների նոր փաթեթ է ներկայացրել Երևանին և հիմա սպասում է պատասխանի։ Եթե Հայաստանն անկեղծորեն ցանկանում է կարգավորել հարաբերությունները, սա շատ լավ հնարավորություն է նրանց համար, ասել է Ջեյհուն Բայրամովը թուրքական Անադոլու գործակալությանը։ Բայրամովը առաջարկների բովանդակությունը չի գաղտնաձերծել, բայց հայտնել է որոշ մանրամասներ։ Ըստ այդմ խոսքը մեկ էջանոց փաստաթղթի մասին է, որը բաղկացած է 5 կետից, դրան բոլորը միջազգային հարաբերությունների սկզբունքներ են, արտասովոր ձևակերպումներ չկան, ասել է նա, հավելելով, թե փաստաթուղթը վերջերս է ներկայացվել, թե ում միջոցով և կոնկրետ երբ Ադրբեջանի արտգործնախարարը չի ասել, փոխարենը նշել է, որ սա առաջարկների նոր փաթեթ է, քանի որ նախորդին Հայաստանը չէր արձագանքել։ Նախագահ Ալիևը մեկ տարի առաջ հայտարարեց, թե Ադրբեջանը պատրաստ է խաղաղության, սակայն Հայաստանից մեր առաջարկին ոչ մի արձագանք չեղավ, որպես բարի կամքի դրսևորում ադրբեջանական կողմը վերջերս նոր առաջարկ ներկայացրեց, դա համապարփակ փաստաթուղթ է։ Մենք հայկական կողմին ներկայացրել ենք մի քանի հիմնարար սկզբունքներ, որոնք ըստ էության ներառում են նաև Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորումը, ընդգծել է Բայրամովը, թե հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումից բացի այդ սկզբունքները էլ ինչ հարցերի են առնչվում, Բայրամովը չի ասել, սակայն նշել է, թե Հայաստանի պատասխանը պարզ կլինի շուտով, ինչից հետո Բաքուն կձեռնարկի համապատասխան քայլեր։ Պաշտոնական Երևանն այս հայտարարությանը դեռ չի արձագանքել Բաքվի առաջարկները, չի մեկնաբանել Բայրամովի հարցազրույցից ժամեր առաջ, սակայն արտգործնախարարությունը հայտարարել էր, թե Երևանը առաջիկայում կարող է դիմել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը Ադրբեջանի հետ խաղաղության բանակցություններ նախաձեռնելու համար։ Արտգործնախարարության խոսնակը մասնավորապես հայտնել է, քանի որ երկու երկրները ուղիղ բանակցությունների հարուստ փորձ չունեն, իսկ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրմանը պետք է նախորդի բանակցային գործընթաց, Հայաստանն առաջիկայում թերևս կդիմի ԵԱՀԿ միջնորդներին Ադրբեջանի հետ խաղաղության բանակցություններ նախաձեռնելու հարցով։ Հարցը ներկայումս գտնվում է մշակման փուլում, հայտարարել էր Վահան Հունանյանը։ Քաղաքագետ Արմեն Վարդանյանը կարծում է, որ նման պայմանագրի ստորագրումը քիչ հավանական է և դա պայմանավորված է մի շարք հանգամանքներով նախ և առաջ։ Ես չեմ կարծում, թե ՀՀ իշխանությունները պատրաստ են և կգնան այդպիսի պայմանագրի ստորագրման, որովհետև ադրբեջանական կողմը, որպես նման պայմանագրի ստորագրման նախապայման, առաջ է քաշում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու հարցը և առհասարակ Ղարաբաղի հարցի փակումը։ Իմ կարծիքով ՀՀ իշխանությունները դրան չեն գնա առաջին լրատվականի հետ զրույցում, ասաց նա։ Ըստ Վարդանյանի, հայկական կողմի նախաձեռնողականությունն այս հարցում ավելի շատ տակտիկական հնարք է, և հայկական կողմը կամ ժամանակ է ձգձգում, կամ էլ այլ նկատառումներից ելնելով նման հայտարարություն է արել, բայց չեմ կարծում, թե հայկական կողմը կգնա այդպիսի քայլերի, նկատեց մեր զրուցակիցը։ Հաջորդ հանգամանքն ըստ Վարդանյանի այն է, որ Ռուսաստանին դուր չի
չի գա Հայաստանի եւ Ադրբեջանի հաշտեցումը Ռուսաստանին, պետք չէ որ այդ կոնֆլիկտը լուծվի։ Նրան ձեռնտու է, որ հայ-ադրբեջանական հակամարտությունը մնա չլուծված, որպեսզի երկու կողմերի վրա ճնշման լծակներ ունենա, եթե իրենք հասկանան, որ նման բանը տեղի ունենալու ամեն ձևով կփորձեն դախափանել։ Կարծում եմ հայկական կողմից ավելի շատ տակտիկական քայլեր, մանավանդ եթե հաշվի առնենք, որ Ալիևը մի քանի անգամ հայտարարել է, որ իրենք առաջարկել են ՀՀ իշխանություններին կնքել խաղաղության պայմանագիր, բայց Հայաստանը մերժել է կամ նշել, որ այս պահին պատրաստ չէ։ Ինչ վերաբերում է Բաքվի կողմից այժմ ներկայացված առաջարկներին, որոնք դեռ գախնազերծված չեն, բայց ըստ այդ երկրի արտաքին գերատեսչության ղեկավարի միջազգային հարաբերությունների սկզբունքներ են և արտասովոր ձևակերպումներ չկան, Վարդանյանը նշեց, եթե իրենց պայմաններով լինի այդ խաղաղության համաձայնագիրը, ապա բնականաբար շատ ուրախ կլինեն և կհամաձայնեն այն կնքել։ Իրենց պայմաններն այն է, որ Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դեմարկացիա և դելիմիտացիա իրականացվի, ինչի մասին իրենք բազմիցս նշել են։ Եթե այդ պայմանները հայկական կողմը բավարարի, ապա իրենք էլ շատ մեծ սիրով կհամաձայնեն, ինչու ոչ, բայց ես չեմ կարծում, որ ՀՀ իշխանությունները գնան այդ քայլին։ Դիտարկմանը թե փաստորեն Ադրբեջանն առաջարկում է մի բան, որին ինքն էլ գիտի, որ հայկական կողմը չի համաձայնի, քաղաքագետն ընդգծեց։ Միգուցե մտածում են Հայաստանը կհամաձայնի, չեմ կարող ասել, թե ինչ են մտածում, եզրափակելով Արմեն Վարդանյանը նաև կարծիք հայտնեց, որ մեր հասարակությունը պատրաստ չի Ադրբեջանի հետ խաղաղության հաստատմանը։ Տիկին Մանուկյանին միջև արձագանք իրավունք տալ, մի ռեպլիկ, պարոն Անդրեասյան, քանի որ ասացիք, այս հանձնաժողովում ենք քննարկում և լավ կլինի, որ այս հարցը վերջնականապես լուծվի և այո անմեղության կանխավարկածը հարգվի և ցանկացած դատականացյանի նկատմամբ և ցանկացած դատավորի նկատմամբ ճնշում չլինի, ես ուզում եմ ասել, նախ մենք հիմա մշակման փուլում ենք, թե ինչպես փրկենք անմեղության կանխավարկածը, հատկապես հանրային գործիչներից, և ես կուզենամ, որ այս ձեր հորդորները դուք մեկ անգամ հրապարակավ անեք կառավարության նիստում, և մենք տեսնենք, որ ձեր խոսքերի հասցեատերը նաև կառավարությունն է, ինչու, որովհետև կհիշեք, Նիկոլ Փաշինյանն է առաջինը վիրավորել դատավորներին վնգստացող ձևակերպումով, և դրանից հետո կարծեք բոլորը ստացան, այսպես ասեմ, հնարավորություն և սկսեցին էլ ավելի թիրախավորել դատական համակարգը։ Սա ուղղակի ռեպլիկի կարգով համեցեք Տիկին Մանուկյան ձեր արձագանքը։ Կարձագանքեք, իհարկե, խնդրեմ, կարող եք հիմա արձագանքել, ահա։ Նախ եկեք տարբերակենք ընդհանուր կարծիքները, ընդհանուր գնահատականները, որը ես խոստանում եմ, ինչպես ասացի, ես ինքս էլ երբեք կոնկրետ դատավորի կոնկրետ գործով ոչ մի գնահատական չեմ տվել, ոչ որպես քաղաքացի, ոչ որպես կամ աշխատել եմ որպես քաղաքացի, չտալ, կարող է սխալված լինեմ, ինչ որ տեղ տված լինեմ, բայց որպես օմբուդսմեն կամ որպես նախարար հաստատ չեմ արել դա։ Բայց այո, ես էլ իմ հերթին օրինակ ասել եմ, չգիտեմ, այսքան դատավորներ կամ դատավորների այսքան տոկոսը կոռումպացված է, և դրանք, հա, միգուցե նաև լրագրողի հետ այդ սարկազմի կամ քննարկումների շրջանում անցել եմ այդ գնահատողական այդ հնարավորության այն ճիշտ շեմը, որտեղ ընդհանուր վիրավորական է հնչել դատական համակարգի համար։ Ես դրա համար ձեր առաջ ներողություն եմ խնդրում նաև բոլոր մեր հեռուստադիտողների և բոլոր դատավորների։ Բայց դա մի սխալ է, միգուցե ընդհանուր դատական համակարգի դեմ, բայց կա օրենքի խախտում, դա այլ բան է։ Երբ որ դու սխալ ես թույլ տալիս, միգուցե ոչ այդքան ճիշտ ձևակերպումներով, մի բան է, բայց երբ որ դու օրենք ես խախտում, այսինքն կոնկրետ գործով, կոնկրետ դատավորի վրա ճնշում ես գործադրում, դա լրիվ այլ հարց է։ Եվ ես այստեղ գոնե խնդրում եմ, եթե մենք չենք կարող ընդհանուր էթիկայի այդպիսի մի կանոններ սահմանենք բոլորիս համար,